Բարև հայեր ջան։ Ո՞նց եք, լավ եք։ Ես էլ եմ լավ։ Ես այսօր ուզում եմ ձեզ շատ սիրուն պատմական ֆիլմեր առաջարկեմ, որ նայեք, դուք էլ ինձ կգրեք մեկնաբանություններում ձեր առաջարկած սիրուն ֆիլմերը։ Ես այստեղ առանձնացրել եմ իմ նախընտրած ֆիլմերը, որոնք միշտ նայում եմ։ Հիմա ես ասեմ առաջին ֆիլմը, որը որ ես շատ սիրում եմ։ Ուրեմն, առաջին ֆիլմը Սպարտակն է, Քիրք Դուգլասն է գլխավոր հերոսը, երկրորդը Վիկինգի, հետո մեզ մոտ գալիս է Գլադիատորը, շատերը տեսած կլինեք Գլադիատորը, դրանից հետո Ալեքսանդր ֆիլմը, հաջորդը Царство Небесное, շատ սիրուն, շատ շատ սիրուն նկարած ֆիլմ է, շատ հետաքրքիր սյուժեով։ Հաջորդը Ագորա, բավականին հետաքրքիր ֆիլմ է նորից նկարված։ Հաջորդը 300 спартанцев, երևի շատերդ եք դիտել այդ ֆիլմը։ Հաջորդը գալիս է մեզ մոտ Алая буква։ Алая буква ֆիլմը շատ-շատ եմ սիրում, շատ սիրուն նկարած ֆիլմ է, շատ յուրահատուկ սցենարով։ Գլխավոր հերոսուհին Դեմի Մուրն է, մյուս հերոսը գլխավոր իմ սիրելի դերասաններից է, ֆանտաստիկ դերասան է Գարի Օլդմանը։ Հաջորդը գալիս է Տրոյան, էլի շատերդ տեսել եք Տրոյան։ Հաջորդ ֆիլմն է Աննա и король։ Բավականին հետաքրքիր ֆիլմ է նկարված, խորհուրդ եմ տալիս դիտեք անպայման եւ կթողնեք մեկնաբանությունները այս ֆիլմի հետ կապված, որովհետեւ վստահ եմ շատ շատերիդ է դուր գալու Աննա и король ֆիլմը։ Հաջորդը մեզ մոտ Храброе сердце իհարկե, մյուսը Герцогиня, էլի ֆանտաստիկ, սիրուն, շատ յուրահատուկ սցենարով նկարված, գեղեցիկ դերասաններով, նույնպես խորհուրդ եմ տալիս անպայման կնայեք եւ կթողնեք ձեր մեկնաբանությունները։ Դուք էլ ինձ խնդրում եմ խորհուրդ տվեք, էլ ինչ պատմական հետաքրքիր ֆիլմ կարող եք ասել, որ ես նայեմ կամ նայած չլինեմ, սպասեմ ձեր մեկնաբանություններին։ Ձեզ հաճելի դիտում։